հավ երեքով ճոտ դա դիմի բավեցա բոլորի ողջունում եք մերտեր Հիսուս Քրիստոսի անունով ինչպես գիտեք այսօր այստեղ հավաքված ենք որպեսզի նշենք եկեղեցասիրած եղբայրակցության հիմնման 132 ամյակը իրոք մենք Աստծո շնորհակալ ենք որ 132 տարի մայր եկեղեցուն հավատարին աջեցրել է, պահել է եղբայրակցությունը եւ այսօր այստեղ մենք փորձել ենք իրոք վայելել տիրոջ ներկայությունը, ուրախանալ եկեղեցասիրած եղբայրակցության համար եւ հետո էս մեր պաշտոնական միջոցառումից հետո ճաշկերույթ ունենք։ Ուրեմն եկեք ներքին Աստծո առաջ խոնարհումով, երախտագիտությամբ ոտքի կանգնենք ու տերունական աղոթքով սկսենք։ Amen hoş ye vor tvoye pod kuiser po amen. Հիսուս Քրիստոս, օրհնյալ է քո Սուրբ անունը Հավիտյանս Հավիտենից։ Շնորհակալ ենք Տեր Աստված, որ այսօր տարբեր տեղերից, Հայաստանի տարբեր քաղաքներից, գյուղերից հավաքել ես Տեր Աստված քո զավակներին, եւ դու մեր մեջ ներկայ ես, փառք ես Տեր քո Սուրբ ներկայության համար։ Մենք եկել ենք խոնարհվում ենք քո առջև Տեր, շնորհակալություն ենք հայտնում այն բոլոր գործերի համար, այն բոլոր բաների համար, որ արել ես մեր եղբայրակության հետ։ Այն եղբայրակցությունը Տեր Աստված, որ դու ես հիմնադրել քո զավակների միջոցով, փառք ես Տեր Աստված, որ մեզ ես հանձնել Տեր Աստված, եւ այսօր էլ մենք այս եղբայրակցության մեջ ենք։ Սիրելի Հիսուս, խնդրում աղաչում ենք, որպեսզի մեր կյանքերը էլ ավելի նորոգես, էլ ավելի կերպափոխես, որպեսզի կարողանանք ավետարանի ուզածի համապատասխան ապրել, որպեսզի այնինչ որ մեզ ես ժառանգել Տեր, մեզ ես փոխանցել, մենք էլ կարողանանք հավատարիմ մարդկանց փոխանցել։ Օրհնյալ է քո Սուրբ անունը Տեր, խնդրում ենք սիրելի Հիսուս, որպեսզի մեր սրտերը, մեր մտքերը, մեր մտածողությունը կենտրոնանալու քո վրա, քո խոսքի վրա շնորհանես Տեր, մեզ պատղաբեր զավակներ դարձնես Տեր Հիսուս Քրիստոս, որպեսզի թե մեր մտածումներով, թե մեր խոսքերի մեջ, թե մեր գործերի մեջ փառավորվի ամենասուրբ երրորդությունը եւ Տեր Աստված օրհնյալ լինես Հայր եւ Որդի եւ Սուրբ Հոգի ամեն։ Հիմա բոլորով երգելու ենք մեր թերթիկների հենց առաջին երգը, եկեղեցասիրած եղբայրակցության այսպես ասած հիմնը։
առաջարկա, որ կանգնենք։ Հիսուս Քրիստոսի փրկությունը տարածել համայն հայության մեջ, սկսելով մեր սրտերից, մեր անձնական սրբության կյանքից։ Եվ այսօր Մելևոն եղբայրը մի երգ է երգելու, մենք միանանք իրեն, եւ այս երգի խոսքերը վերցված են հայրենիքան գրքից 5-րդ գլուխ 8-ից 14-րդ տները։ Երբ գիրքը առավ, 4 կենթանիներն ու 24 երեցները գարնուկի առջև ընկան, և ամենքներ քնարներ ունեին և ոսկե խնկամաններ խնկով լեցուն, որ սրբերի աղոթքներն են։ Մի նոր երգ էին երգում ասելով. «Արժան ես դու այս գիրքը առնելու և նրա կնիքները բանալու, որովհետև մոր թվեցիր և քո արյունով մեզ ծախու առար Աստծո համար, ամեն ցեղից ու լեզվից, ժողովրդից ու ազգից, և մեր Աստծո թագավորներ ու քահանաներ արեցիր, որպեսզի երկրի վրա թագավորենք, ամեն»։ Ամեն։ Մեր հերթիկների երկրորդ երգը միասին երգենք։
երկրորդ երգը։ Իրար հետ բարեկամացել ենք, որովհետև մենք իրոք Քրիստոսի արյունով ենք միավորված և սա շատ հարազատ կապ է բոլորիս համար։ Հիմա մի փոքրիկ ֆիլմ կդիտենք եկեղեցասիրած եղբայրակցության հիմնադիրների մասին, մի փոքր պատմական ակնարկ, այսպես ասել։ Շարժումը մեծապես նպաստում է մայր եկեղեցու զորացմանը և սկզբում կոչվում է սիրո եղբայրություն։ Հալեբ 1935 Սիրիա 1930
Նիկոլին 1946 Հայաստանում եկեղեցասիրած եղբայրակցությունը գործում է 1948 թվականից հիմնադիրներն են Ասատուր Դարբինյան Խաչեր Ուզուբաշյան Նազարեթ Աբուսեթյան 1946 թվականի եղբայրության անդամները Առաջին շարքի վերջինը Ասատուր եղբայրն էր Երևան Մալացիա 1979 թիվ Երևան 1980 թիվ Առաջի շարքից ձախից երրորդը Ասատուր եղբայրն է ձախից չորրորդը Գամաչից առաջինը Համլետ եղբայրը Վազգեն առաջին ամենայն հայոց կաթողիկոսը ընդունում է եղբայրակցության անդամներին Ամենայն հայոց կաթողիկոսը հաստատում է եկեղեցասիրած եղբայրակցության կանոնադրությունը Էջմիածին 1991 թվական 1991 Եղբայրակցությունը հյուրընկալում է Վեհապար Հայրապետին Երևան 3 մարտ 1992 թվական Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին առաջին Եկեղեցասիրացի աղոթաժողովում 1992 թվականին Վեհապար Հայրապետը ընդունում է եկեղեցասիրած եղբայրակցության անդամներին Էջմիածին Վեհարար 1996 թվականին Վեհապար Հայրապետի այցը եղբայրակցություն Երրորդ մաս Մշակույթի պալատ 1998 թվական Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին 7-րդ Համլետ եղբոր տանը Եկեղեցասիրացում 1998 թվական Շնորհք Պատրիարք Իրան Արքեպիսկոպոս Ներսոյան Անկախ այն բանից ձեզով ինչ կասի, դուք լավ իմացեք, որ ձեր դերը մեծ է Մայր եկեղեցու պատմության դեր Շահի Արքեպիսկոպոս Աճեմյան Thank you.
Լուսինե Զաքարյանը եկեղեցասիրացի Մալաթիայի աղոթաժողովի Հայր Հայկազուն Չարենցավանի աղոթաժողովի Թորգում Սրբազան Վաչե Հայրսուր Զախից Վաչե Հայրսուր Մեսրոպ Արքեպիստոս Օգոս Աշտյան Տեր Արամ Քահանա Հովիկ Եդիգար Գևոր Խրլոպյան Զախից Առաջինը Արփի Գյուլումյան Զախից Առաջինը Գնել Դուրյան Զախից Առաջինը Մենք հյուրենք գնում Վաշինգտոն 2003 թվական Հնդկաստան 2004 թվական Իռլանդիա 2003 թվական ԱՄՆ Մուրադ Իսկաջյան Գեղապույրը այցելել է Մուրադ եղբոր ընտանիքին Վաշինգտոն, Վերնոների ընտանիք 2003 թվական Մեր ամեն շաբաթյա աղոթաժողովները Երրորդ մաս Պիոներ Պալատ 1990 թվական Երրորդ մաս Մշակույթի Պալատ 1996 թվական Աչից առաջինը Գագիկ Եղբայրը, երրորդ մաս Մշակույթի Պալատ Մարմարաշեն 1998 թվական Երրորդ մաս Երևան 1999 թվական Երևան 2003 թվական Իջևան 2004 թվական Մենք սիրում ենք սերտել Աստծո խոսքը Իջևան Աբովյան Մասիս Մարմարաշեն Երևան Եկեղեցասիրած եղբայրակցության ավագը Համլե Ձաքարյան Մեր հայրն ավետարանն է, մայրը առաքելական, սուրբ եկեղեցին, եկեղեցասիրած եղբայրակցություն Դեռևս եղբայրակցության մասին միակ ֆիլմն է, ուսանք շուտով կունենանք ավելի որակյալ, ավելի բովանդակալից ֆիլմ եղբայրակցության մասին։
իսկ մինչ այդ խնդրենք թող մեր եղբայրության առաջնա համլետ եղբայրը իր խոսքն ասի մեզ, քեզ խնդրել էի, որ ինքը պատմական ակնարկը ներկայացնի և իրոք կոչ ուղված եղբայրակցությանը. Ինձ թվում է այսօր իմ ու Ջեմայի համար շատ մի այդպես սրտաճանլիկ օր էր, որովհետև առաջի անգամ ես կազմակերպության մեջ մենք ոչ մի մաս բաժին չենք ունեցել, ինչ ասել են, արել ենք սիրով, բայց չենք իմացել, ով ինչ պետք է անի և այլն, բայց սրտիս մեջ Աստված դրել է մի քանի բան, կիսվեմ ձեր հետ, որ սովորական աղոթաժողովներին չենք կարող կիսվել. Նախ շնորհակալություն բոլորիցդ, որ եկաք, մենք ուրախ ենք, որ տենց մեկ-երկու հոգի են բացակա և են էլ հարգելի։ Առաջինը, որ ուզում եմ սկսեմ, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ բոլորիդ, դուք ենց ենքան մեծ պատիվ եք տվել, որ ես դրան արժանի չեմ, ես խստովանում եմ ձեր առջև, որ ինչ որ եմ, Աստծո շնորհով եմ։ Ես բանի համար ձեզնից շատ շնորհակալ եմ, որ դուք իմ արժանիքներից ավելի պատիվ եք տվել ինձ։ Երկրորդ ուզում եմ շնորհակալությունս հայտնեմ Ջեմային, ինքը գիտեք հանճարեղ մարդը եմ նման չի, և շատ շնորհակալ եմ իրեն, որ միշտ ապրել անենց, որ ես զարգանամ, որ ես կարողանամ մի բարձունքից մյուս բարձունքը գնամ, որ խոսերի մեջ չմնամ։ Ես բոլորի դարձյալ ուզում եմ ասել փառք Աստծո այս պարգևի համար, Ջեմա ջան, շատ շնորհակալ եմ այդքան նեղությունների ու տառապանքների համար, որի մերեսից բերել ես, եթե կարաս ես ես լուրջ բան այս Աստծո ներկայության մեջ սխալներիս համար, դուք էլ թող Ջեման էլ ինձ ների, Աստված էլ թող ինձ ների, բազում սխալների համար, որ այսօր կլսենք։ Մենք ընդհանուր, որ խորհրդացում ենք, օրինակ նաև այսօր տենց չեմ ուզում բովասանական խոսքեր խոսեմ եղբայրակցության մասին, որովհետև իրա գործերը արդեն խոսում են իրա մասին։ Այսօր տեսեք 88 թվից կամ 80 թվից մինչև 96-97 թիվը եկեղեցու պատմությունը դատարկ են թողում, մենակ մի բանի համար, որ եղբայրակցության անունը չեն ուզում տալ, բայց այդ ժամանակները 100,000-ից ավելի մարդ, ոչ մի խում, ես ձեզ ասում եմ, ոչ մի շարժում Հայաստանում այդքան մեծ չեղ ինչքան եկեղեցասիրած եղբայրակցությունը, և ես որ եկեղեցում քննադատում են այդ դատարկության, փոչության համար այդ տա շրջանի, բայց մենք հաստատ գիտենք, որ եկեղեցին այդ ժամանակ անգործ չի եղել, եկեղեցին եղբայրակցության միջոցով ծավալել էր մի հսկա շատ մեծ շարժում, որ մայր եկեղեցու գիրկը վերադարձնի իր կորուսյալ զավակներին։ ես այսօր ուզում եմ ձեր այդ մի քանի բաց թողումների, սխալների մասին խոսեմ։ Առաջինը, որ մենք բնավ այդպես չենք մտածում, որ նման բան տեղի կունենա, այդ մեր շատ սիրելի տարիներով անաստվածության կրկից աղոտքներով, լացերով խլած մեր եղբայրների պորոտախոսությունը, հանդուգն վարքը, որ տեղի ունեցավ 93-94 թվականներին։ Ես, որ ասեմ, ծանր տարա, սա է եղբայրակցության պատմությունը։ Ջեման հորդորեց ինձ հանդիպել, մի քանիսի հետ հանդիպեցի ու դադարեցրի հանդիպումները, ինչի համար։ Կանչում է ինձ մի հատ փոքր սենյակ է ընտվել մեր տանը, ասում են ես քո գրասենյակն է։ Կանչում է ասում է ինչ ես արել, իմ անունը դու տվել ես, հա ասում է։ Ասում եմ ինչ եմ արեք ես, ասա ես մեղակ եմ, որ շարժվեմ առաջ, ես չեմ կարա հաղորդությում վերցնեմ։ Ու մարդը ժամերով պատմում է, թե ինչ լավություն եմ արել,
հավատացնում եմ 90% ես չէի հիշում։ Ասպեր այդ լավ բաները գովերքում ես, ես ինչ անեմ, դու իմ դեմ հելնում խոսում ես, վերս կենում, խոսում ես, դժվար բաներ ես ասում, ասա ինչ եմ արեմ, մեղական, որ Դատաստանի եմ կանգնելու Աստծո առաջ։ Եվ մարդիկ գովերքում էին, ես տեսա կեղծավորությունը մեզ ուտում էր, և մենք տեսանք, որ փոխանակ այդ եկեղեցու այն մասը, որ պետք է աղ և լույս լիներ մարդկությանը, մեր ազգին, այդ մասը, մի մեծ մասը շերվել էր իր ուղուց։ Եվ այդ ժամանակ սրտիս մեջ Աստված ում հետ խոսում էի, ասում էին Համլետը, մի ժողով եմ պատմեմ 83 թվականին կոմունիստների ժամանակ, ինձ հավաքեցին 5 հոգով, որ Դատաստան անեն, ասեցին, ասեցին, համաձայն եմ էլի, դուք դատեք, թող Աստծո Դատաստանից ազատ մնամ։ Եվ այս ժողովը, ժեման իհարկե ընդ է չէր, այս ժողովը ինձ ասում է, դու սիրո պակասում ես, ես ասում եմ, այո, շատ, սրանք սուս են մնացել, չեմ կարող խոսան, մեկը ազնիվ գտնվեց այդ մի հոգին, որ հետո հարբեցով դարավ, ասեց Համլետ եղբայր, բայց մենք այդպես չենք որոշել, մենք որոշել ենք, որ դուք ասես չէ, պակաս չունեմ ու քո հետ կվիճենք, նախորդ ժողով էին արել, բայց ասի այո, ես մարդ եմ, շատ սխալներ ունեմ և այլն, հիմա ուզում եմ 94 թվին մասին խոսեմ, այդ որ ասում են Համլետն է մեղավոր էս, ես տեղի տվեցի, և ասի դուրս եմ գալի հեկավարությունից, որ իմ անունս էր չշոշապեք, 6 ամիս դուրս եկա եղբայրակցունից, մի որ ժողով արեցին 120 ուսուցիչներ, որոնք ուրիշ տեղերից փողեր էին ստանում, ժողով արեցին և հայտարարեցին ժեման հետս էր, ասեցին, քանի որ եղբայրակցությունը թվում է սրանք կարևոր են ունեք, հանի որ եղբայրակցությունը ասեցին, իրա գործնար է պրծելա, այսօր մենք փողեր ենք ստանամ, կիրակնորյա դպրոցի դասատուներ բան, մենք որոշել ենք եղբայրակցությունը պակենք, և որոշել ենք, որ եղբայրակցությունը պակենք և գտության քարոշչական մի մաս դառնա, ես տենց մի քիչ լավ չէի, վերկացա, ասեցի, այդ ձերով, որ որոշելա, հենց հիմա վերկացեք, գնացեք տունը, ես ես եղբայրակցության երեցն եմ, և Աստված այդ զորությունը տվեց, մենք եղբայրակցությունը մենք չենք հիմնադրել, ըստ նստածներիցս ոչ մեկը չի նստե մտածե, ես ինչ եք անում, այսքան մարդ, այսքան տարի դուրսը պտի մնային, ոտար աղանդներին պտի գնային, այսօր հավաքել ենք ու վերադարձրե եկեղեցի, այս ինչ մոտեցում է, այս դուք ով եք, այս ինչ եք, և հետա քրքիր բան էր, ես աղոթաժողով էլ վերադարձա իմ երեցի կամ հավատության պաշտոնին էր, մեր դահլիճը էլի լեպլեցում էր, բայց մենք սիրելն էր, երկու մեծ արդություն ապրեցինք, առաջինը 75 թվից մինչև 82 թիվը, որ շատ-շատ մեծ զորությունով Աստված սկսեց մեզ օրհնել, Աստուծ շնորը հիշնում էր, մենք հունցքը ինքան առատ էր, ոնց բացատրեմ, պատկերացրեք, հարուրներով, հազարներով դարձեին գալիս, և ոչ մեկը չէր կարողը պարտանա, և մենք մի մեծ դաս քաղեցինք, ուզում եմ այդ դասը այսօր ցերդ կիսվի, Եսայ Մարգարեի 11-րդ գլուխն է, նրա վրա պիտի հանգչի տիրոջ հոգին, իմաստության ու հանճարի հոգին, խորհրդի ու զորության հոգին, գիտության և Աստծո վախի հոգին, այս 7 պարգևները Սուրբ Հոգի ինքան կարևոր են, բայց սրանցից վերջինը ինքան կարևոր է, որ երրորդ տան մեջ ասում է Եսային,
նա տիրոջ բախով պիտի լեցվի։ Ուրեմն մենք ավետարանը խաղալիք էինք դարձրել մեր Աստծո։ Էժան շնորք էինք խարզում եւ մարդիկ Աստծո վախը չունեին։ Եվ մեծ մասը մեր նամանավանդ քարոզիչների մեծ մասը մտածում էր ինչ ուզի քանի առանց պատասխանի կմնա։ Եվ ես ծանր մեր համար ստեղված վիճակի մասին մենք մոռանում ենք Աստծո դատաստանը։ Հիշում եք, Հիսուսը երբ որ կանչում է ոմանց տանում է աջ կողմը, ոմանց ձախ, հիշում եք, չէ՞։ Չի ասում, «Վայ Պուպուշ ջան, էդ ինչ լավ հավատք ունեիր»։ Ասում է, «Ես ծարավ էի, դուք ջուր չտվեցիք. Ես սոված էի, դուք ինձ չկերակրեցիք. Ես օտար էի և ինձ չընդունեցիք»։ Իսկ մյուս կողմի մարդկանց էլ չի ասում, «Էս ինչ լավ աղոթք էիք անում, էդ ինչ գեղարվեստական սիրուն բառեր էիք օգտագործում»։ Ասում են, «Ինչ ենք արել, որ դու բերել ես էս փառքի մեջ ես մեզ մտցրել»։ Ես ծարավ էի, ասում էր Հիսուս, դուք ինձ ջուր եք տվել։ Ես սոված էի, ասում էր Հիսուս, դուք ինձ կերակրել եք։ Ես օտարական էի, դուք ինձ ներս եք առել։ Այս բանը մեր մեջից անտեսվել էր։ Եվ հետաքրքիրը, որ այս խասյատները, սովորույթները մեր ժողովրդի մեջ եղել են գոնե մինչև իմ հիշելով 1970 Զորովից ձգեք 80-82 թվերը։ Մաման, որ մերս ճաշեր եպում, չեր թողի մեկս ընտեր, դա անհնար բանը։ Ուրեմն մի քիչ մեծ աման էր վերցնում և յուղոտ ավելի լցնում էր, այն ժամանակ մտածում են, որ յուղոտը լավ է։ Եվ ես տանում էր մեր հարևանին, որ որբևարի գիրեր, հետո մեզ թողում էր հաց ուտեք։ Մենք շատ այս Աստծո վախից, Աստծո երկյուղից չխոսեցինք և մեր հերոսները շատ մեծ բաժանում առաջ բերեցին եղբարակցության մեջ։ Բայց ես մի հատ ուրախալի բան ասեմ, սրանց մեծ մասը մնաց եկեղեցու մեջ և սովոր էր ավետարան քարոզելու և քարոզեցին այսօր, դեց չէի ասի ուրախ եմ, մենք ուղղակի հաճելի է, որ իրանք եկեղեցում շատ մեծ պաշտոններ ունեն։ Հաջորդ մեծ արկությունը, որ մենք տեսանք, դա 1987 թվից, այո, ես ասի, սա այս 87-94 թվի հայտնությանը, արկության մասին մի երկու բառ ասեմ։ Մի օր դեց, ես դեց շատ ջերմեռատ մարդ եմ եղել անաստված ժամանակ, երբ որ ապաշխարեցի, դեց հանդարտվեցի, բայց որ հանդարտի, ես քարոզում եմ, ես բաներ եմ անում, ճիշտ է, երեխեքը ջերմանից քննադատում էին, մի օր անաստված ընկերներիցս մեկը եկավ, այդ աշխուշ քարոզը լսեց, ասեց Համլետ, հաստատ Աստված գասի չիմացար, իդ ինչքան ես ասել խաղաղվել։ Այսինքն բնավորության գծի հարցեր էր կա։ Այս շատ կարևոր մի բան էր, որ մենք բաց թողեցինք։ Ինչը։ Մենք երբ որ սկսեցիք խոսել այդ ժամանակ Աստծո վախի մասին և կեղծ, սուտ, դիրք ընդունելու ճշմարտությունից հեռանալու մասին, մենք շատ անտարբեր եղանք մարդկանց մեր մեջից բռնդելու մասին։ Մարդը կայնամ սուտ ասում, իրան համոզում ես, որ մեղքա գործել, չի ասում, այս մարդու հետ դու նստում աղոտք ես անում, ինչ աղոտք ես անում, ինչի մասին, մենք ես մեղքը գործեցինք մեղա Աստծուն։ Եվ 2001 թվականի ես բաժանումը, եվ որ Ռուձիկը, Աշոտը կարոն գնացին, մենք տարբեր բաներով ավետարանի սկզբունքը ոտնատակ էինք տվել մեղա Աստծուն։ Այս փառք Աստծո, այդ դեպքը մեզ ոնց որ ապտակը դներ։ Մենք դադարել էինք այժմ շնորը քարոզելուց։ Ես այն օրը լսում եմ 2002-2003 թվականի քարոզները,
ճիշտ է կարելի է միշտ էլ Համլետին քննադատել, բայց բավականին հետաքրքիր ճանապարհ անցանք դրանից հետո։ Աստված նախ մեզ ցույց տվեց այս բացարձակ մարդկանց միջոցով մեզ հետ խոսեց էժան շնորհին, կեղծ ավետարան քարոզելու, որ մեր մեծ մասը բողոքական եղբայրներ էս թեթև սոլիկ քարոզում են, այսպես քրիստոնեական ժպիտով ոնց որ սիրով լցված են։ Էն օրը մի հատ տղա ինձ ասում է, մեր քարոզիցս են, ժողովուրդ ջան, ես ձեզ սիրում եմ, սենց գնացես դոշը պտնել, արա ասել, քան էլ մի սիրի է, կանգանը տերեխեքի սիրի, արա դու անպատվում ես իրան, ասում ասել սիրով սենց էլիս, քեզ էլ եմ ասում ասիրը, արա ասում եմ ինձ մի սիրի, կնիկ ունես, երեխա ունես, դաժան ես վարվում հետները, ես ինչ մարդ ես դու, մենք ես կեղծավորությունը, ոնց որ դանդաղ, բայց Աստված Սուրբ Հոգիի միջոցով կամած կամած մեզ չափավորության բերեց։ Ուրեմն առաջինը այս բաները մեր հետ Սուրբ Հոգի Աստվածը ջեմայի միջոցով արեց, որոն Աստված թողեն երկնքում իր վարձքը առատանի։ Ուրեմն այս նախ տեսիլքների մի գիրք էր, մարդը տեսիլք է տեսել, բայց մենք հրել ենք, ինչ էր այդ մարդը անում, այն որ գիրքը կորցրել է խմբագրացնում։ Ռիկ Ջոյներ, շատ հետաքրքիր, մարդը տեսիլք է տեսել, գրել էր և շատ օգտակար է եղավ մեզ, մենք տեսանք, որ իրոք մեղքը երկինք չի կարա գնա։ Եվ ես այսօր ձեզ Քրիստոսի անունով խնդրում եմ աղաչում, մեղք ես գործե, ողորմածիկ Գարեգին առաջինը միշտ ես ասում էր, ասում էր, ես կարող եմ հասկանալ, որ դուք մեղք եք գործե, բայց ես չեմ հասկանում, որ դուք մեղա չեք կարի, անգիղ սրտով մեղա ասցենք, թողեն Տեր Հիսուսը մեր մեղքերը ների։ Երկրորդ կեղծես ավետարանի մասին էլ գիրք կարդացինք, շատ հետաքրքիր էր, հետո Սուրբ Հոգին մեզ գիրք բերեց, այս գրքի անունը կոչվում էր նպատակամղված կյանք, նպատակ ունեցող կյանք, մենք պետք է հստակեցնենք մեր նպատակը, և մենք չենք կարող այդ նպատակը անհստակեցնել, ապրել, ամեն մարդ, ես խնդրում եմ Քրիստոսի անունով այս դահլիճում նստող ամեն մարդ, թող հստակեցնի իր նպատակը Քրիստոսին ծառայելու, Քրիստոսին փառքը գովերգելու, նրան անկեղծ սրտով մեծարելու այս նպատակը հստակեցնի, և իր կյանքի մեջ շատ դժվար լուծվող հարցեր, անիրագործելի հարցեր կհստականեն։ Հետագայում երևի ապարանցիները հիշում են, ես սկսեցի քարոզել Եփեսացի զենքերը, հիշում եք, հա, Սաղդ երևի քարոզներին մասնակցել եք, սի շատ ուժեր բանա, ուտեղ կռիվ է, կռվին դու պտա զենքըդ բանեցնես, զենքըդ չես բանեցնի, կվիրավորվես, նույնիսկ կհոշոտվես։ Սա ես դիտում եմ, որ եղբարակցության ուսուցողական պատմություն։ Նայք տեսեք ինչ է դուրս գալի։ Դուրս է գալի, մենք կարդում ենք, որ Սատանան մռնչացող առյուծի նման մեր կողքերը պատաթվում է, որ մեզ ուրդը, հա, պատկերացրա այդ մարդ ես էլի մեղք ես գործում, մեղքը չես խոսում անում, Աստծո, այդ առյուծին ասում ես ինձ էլ կուլտուր, մեղա Աստծո, ես էլ քրիստոնեություն չի։ Եվ վերջինը, այս զենքեր է, որ սկսեցիք ուսումնասիրել, մասնավոր ապարանում մարդիկ ասին, ախր մեր միտքը խճողվում է, մենք ասես տարուբերվում ենք, ծուկենք գալի աղոտքանելու, էլ աշխարում բան չկա, մտածում ենք, խնդիրներ, հարցեր, պրոբլեմներ, մեզ խեղտում են, եվ որ միտքըդ հանդար չի, դու ոնց պտի առաջնորդվես, եվ որ միտքըդ խաղաղ չի, դու ոնց պտի Աստծո ձայնը լսես, որտեղ Աստծո ձայնը որոտացող մի ձայն չի, մեր կամաց հանդար մի ձայնը։ Եվ այդ ժամանակ ես մտքի և դեպրեսիայի ես վիճակը մեզ Աստված Սուրբ Հոգիով բացեց,
ոչ միայն բաց է ցավան, նաև մեզ բժշկով երկու գիրք տվեց, որը մենք մի քանի երևի շաբաթ հետո կտպենք մի քանի հազար օրինակով, մեկը դեպրեսիան, մեկն էլ այդ մտքի կռիվ դաշտը միտքը, այդ գիրքը, դուրս է գալի, այսօր հասարակությունը շատ ուրիշ է։ Ես մի քանի բաներ ուզում եմ պատմեմ, ինչն էր 15-20 տարի առաջ տարբեր այսօրվա գործերից։ Նախ մեր հասարակարգը այսօր նամուսի թասիբի հասարակարգ չի։ Երբ որ դու մեկին ասում ես, չի կարելի, իսկ մարդու ավելի է զարմանում, ես ինչ ես ասում, մաման չի ասե, պապան չի ասե, դու ինչ որ բաներ ես խոսում, դպրոցում չեն ասե, մի ծայր այս վիճակների մեջ ծայրահեղությունը պատրաստը։ Էնորը մեր համոյ եղբայրը ասեց, ինչ որ իրանց երեխեքի դասատուն բանը ասեց, չգիտեմ, փայտ էլի, այլեն կոպալ, դմպսնում է, այմար երեխու ողնաշարը գջարդես, մյուս կողմից ես անպատժելության մտնոլորտը քայքայում է մեր ընտանիքը, մեր հասարակարգը։ Այս կրոնական անկրոն վիճակը ժողովրդի մեջ առաջաբերում ավետարանը քարոզելու նոր ուղիներ փնտրելու միջոց։ Ես կասեի, որ եկեղեցասիրածը այս ճանապարհին է, մենք փնտրում ենք մարդկանց սիրտը տանող նոր ճանապարհներ, որը Քրիստոսի սերը պիտի լինի, բայց այդ սերը նախ իմ մեջ պիտի լինի, հետո իմ ընտանիքի մեջ, և դրանից հետո կարողանա գրավել ուրիշներին։ Տեսեք, հաջորդ է այսօրվա ինչ կա, որ աշխարհ առաջ շատ չի եղել, անիմաստ համարձակություն, անտրամաբանական ինքնադրսևորում։ Էնորը մերոնցից մեկը պատմեց, դարջիկ Սոտովիով խոսում է, տղուն ասում է, ընդի որ չես սիրեմ, հիմա կցվեմ ավտոյուտը, գրում կցվեմ այդ շոֆերը, գունատվան, վատանան, ասում է, հետակայնում ես շոֆերը գազը տալի, որ գնա, էլի ասում, որ չէ, գնում եմ կցեմ, արջիկ ջան, դու կցեմ ես, գոնե գնա կամուրջից կցի, ես բարորդ է մեղկը, լսեք, անիմաստ անտրամաբանական համարձակություն, իրա մաման պապան ինչ կրնեն, չի հետաքրքրում։ Ես չգիտեմ մեր հոգեկան առողջության վիճակը, բայց դժվար վիճակի մեծ են։ Այսօր դարձել է մարդկանց համար դժվար լսելը ու ընկանելը։ Դու մի բառ ես ասում, մի նախադասություն ես ասում, կեսը կարա վերցնի, որ դու այդ բանը հեչ մտքովը չես անցե, դու ուզում ես ասես, էսի մի արեք, էլի, բայց այդ մարդը ասում է, հա, ես ասի, բայց դու դես բա չես ասի։ Ես մեր հասարակության մասնատված ինֆորմացիայի սենց կտրուկ-կտրուկ սենց մաս-մաս ընդունելն է, որը մեզ պետք է տանի կարճ ավետարանի քարոզության։ Մենք եկեք մի հատ ճիշտ հասկանանք, այդ Ստալինի կամ կոմունիզմի բանը ինչ է, բռնապետություն։ Բռնապետության մեջ այս հարցերը լուծվում են, ով որ ուրիշ ձևի մտածում, ավտոյի տակ անգնում, սպանում են, օրինակ Մինասը նայում էր այս պատին, մենաս դե դեղին թույգը, դեղին էր նկարում, ասում են, դեղին խես նկարել, ասում ախեր տենում են, ասում են, դու իրավունք չում ես այս պատին դեղին նկարես, ուղցին ավտոյի տակ Մինասը մեռավ, դու մի ասա մերնելուց հետո իմացանք, որ աշխարհի ամենահայտնի նկարիչներից մեկն է եղել Մարտիրոս Սարյանից հետո։ Այս հասարակությունը իր հարցերը կարող էր սենց լուծել, բռնապետական ռեժիմում դեպրեսիա չի ունենում, դեպրեսիան մի քիչ բան ես անում, տանում են գշանոց, քո հարցերը լուծում են։ Ուրեմն, այս միապետությունի միապետության փլվելուց հետո այսօր մենք ունենք բարդ, ծանր մի վիճակ։ 2008 թվականի մարտի 1-ը սոսկալի էջ էր հայ ժողովրդի պատմության մեջ, դա անհնար է մոռանալ։ Մարտը Երևանի կենտրոնում կրակեցին մեր ժողովրդի վրա։ Ես այսօր ստեղ մի քանի հոգի կան մեր աղոթքի մասնակիցներից, ես 5 տարի մենք ամեն օր աղոթք ենք արել, ես
այդ մարդկանց շնորհակալություն եմ հայտնում։ Նորանը լստել չի իրան էր քենիս։ Իրանք մեզ թիկուկ եղան, որ մենք անընդհատ աղոթենք։ Ուրեմն այս հանցագործությունը մարդիկ ասեն լավ են, արեբա չկրակեին։ Ու այս ասորդները գիտեք, որ են քրիստոնյաները։ Լսեք ինչ բարի քրիստոնյաները։ Այդ ես մարդ եմ, որ ժամանակին այդպես ինչ-որ մեր ազգային շարժումով մասնակցել եմ, 65 թվականի ապրիլի 24-ը շատ մեծ ցույց է տալիս։ Ապրիլի 25-ին վեր կացան փողոց բարձրանան, որ 11 բանտարկվածներ էին անում։ Գոգեն եկավ, սաղի, խփեց, ջարդեց, այստեղ խփեց, բան ոսկի կրակերս որն էր, այլ անզեն ժողովրդի վրա։ Այսի պաղծությունը սրա տակից, սրա անեցքից ու նզովքից մենք չենք կարող ազատվել։ Քրիստոնյան, եթե վախենում ես այս նախադասություններն ասես, ցենդ գդի, քեզ խոսում, քեզ գովում, մարդու խալքի այլանդակությունը դու քեզ վերցնում վրդ։ Ես մի հատ դեպք ուզում եմ պատմեմ քրոջս մասին, ուրեմն քուրս ինձից 20 տարի մեծ էր, փոքր քուրս։ Եվ ես մի օր ես փուճուր էի, եկա հորս ասեց, ահեր ասեց, ուզում եմ կոմունիստ դառնամ, ի՞նչ կասես։ Ասես, բանել չեմ ասում, բայց ըզգուշ մնա, դրանք ինչ արել են, վերցնում ես բրետ։ Լսում ես։ Եվ ես քուրս ասեց, հա, ես հոժար եմ վերցնում, թե ինչ եղավ, մենակ ջեման գիտի, ինչքան ծանր հոգին տվեց Երանի Աստծո են Աստվածամոր բարեխոսությամբ երկինք գնացած լինի։ Մենք չգիտենք ինչ ա կատարվում, երբ որ մեր Երանից խոսքը դուրս է գալու։ Եթե սխալ խոսքեր ենք խոսել, չհամաչեն անկեղծ սրտով մեղագա Հիսուսը պտիների։ Ուրեմն այսօրվա մեր վիճակը, մեր ժողովրդի վիճակը շատ ծանր է դեպրեսիա կոչվող հիվանդությունը, որ հայերեն ընկճախ դարձնում, ընկճվածություն։ Դրանից առաջանում են բոլոր տեսակի, չեմ ուզում ձեզ վախեցնեմ, բոլոր տեսակի խոցեր, բոլոր տեսակի։ Ուրեմն ես մի հատ տեղ եմ գտել ես մեր ծանր վիճակը բացատրելու համար։ Աստված ասում է, բռնությունը իմաստուններին հիմար է դարձնում, այս ժամը չհարցրեք իրենց, ինչ է ժամանակ ունեմ մի քանի րոպե։ Ուրեմն Աստվածաշունչը մեզ սովորացնում է, բռնությունը իմաստունին էլ հիմար է դարձնում։ Մեր որ հերոստացություն լսում ես, ոնց հիմար, հիմար բան են խոսում։ Աման, մամա ջան ասում ես, ախը սա էլ մամա ունի, սրանք էլ Աստված ունեն, ունենց խելացի տեսք ունեն, ունենց թանկ շորեր են հարկնում, հը՞, ուսից հիմար, հիմար բարել ոնց են կարող խոսել, ասի հունարը։ Ուրեմն ուզում եմ մի հատ հունարով մարդու բան պատմեմ, Դերենիկ Դեմրճյան լսել եք, 1946 թվին գրողների միության դահլիճում ճառանում զեկուցողն ինքնալու, ես մարդը երբ որ խոսում ա, մարդիկ գալիս են ասում են, վարպետ, մենք շատ ու շատ իր քեզ լսեցինք, բան չհասկացան, ինչ ասեցիր։ Ասում են, իհարկե, ես գիտեմ, քանի օր եմ պատրաստվել։ Ուրեմն պատրաստվել է նենց բան ասի, որ միտք չարտահայտի։ Ես շատ լուրջ հարց է։ Այսօր մենք կշրջապատվենք սենց կեղծավոր, կեղծիկ սիրող, մեղքը անող քիչա անելուց հետո սիրող մարդկանցով, եւ մենք պետք է զգաստ լինենք, որպեսզի այս մարդկանց դիտողություն անենք։ Դիտողությունը չընդունելուց հետո ասենք, ախպեր, այս միությունը տենց միություն չի, ինչ կմի թող մեր կողքից գնա էլի։ Մենք մարդ չպտի հավաքենք, կեղծավորների ժողով չպտի դառնանք։ Ինչ եմ ես առաջարկում, ես տեսնում եմ արտնությունը, որ արդեն գալիս է, տերում եմ հիմարը, ուզում եք մեղադրեք, ուզում եք հիմա ես չգիտեմ ես ու ջեմանկա տենանք թե չէ, բայց ինձ թվում է մենք ինչ-որ բան տեսնում ենք, տրամաբանական գծով էլ տեսնում եմ, բացատրեմ միտքս,
չգիտեմ աստիկ ժամանակում ենք դրամաբանության հարցը սա է որ մեր ժողովուրդը այսօր լուծում չունի տեսնում եք ով է պայքարում կոռուպցիայի դեմ որ կոռուպցիան ինչ է 5-6 հոգի կոդել են դառնում կաշարկել վերցնում կոռուպցիա այդ մարդիկ պայքարում են այսօր մեր ազգը լուծում չունի քաղաքական լուծում չունի մենք գնալու ենք պրեզիդենտ նախագահ ընտրել ու մենք ընտրելու ինչ որ մեկի այդ մարդը նույնն են արել կամ նույնին ենք ընտրելու եվ այս վիճակով մենք լուծում մի հատ տեսնում ենք հոգևոր արթնությունը հիշում եք դոկտոր Դանուտ Մանասարյանը ինչ էր ասում եկավ եղբայրակցություն ասեց ի՞նչ եք կարծում բողոքականների մեջ արդյունությունը լինի ձեր ազգին կօգնի ոչ ասես դուք պետք է փոխվեք արդյունությունը ձեր մեջ պետք է լինի որ ձեր ազգը նորոգվի թարմանա ականջը կանչի այդ մարդու շատ ֆելացի ուրեմն բաներ մեզ պատմեց ուրեմն մենք տրամաբանորեն էլ հանգում ենք այն բանի որ մեր հայրենին աստված խոստում է տվել հայ ժողովրդի չպետք է կործանվի այսօր հայաստանի չափ մենակ ռուսաստանում կա Եվ դուք պետք է հստակ իմանաք, որ Պոլսի Պատրիարքարանը 1911 թվին որոշումը կայացրել Ռուսաստանին չմիանան, որովհետև Ռուսաստանը հայերին ծունում է։ 2 միլիոն հայ, քանի՞ է դպրոցում են, քանի՞ հոգի են հայերեն խոսում։ Այսօր խոսում են 10-20 տարի հետո դրանք կորած մի հատ բան են հայ ժողովրդի համար։ Ինչ ենք մենք առաջարկում։ Մենք առաջարկում ենք այն, որ միշտ ասել ենք, սա անձնական աղոթքի ստիությունը, սուտությունը վերացնելն է։ Անիմաստ աղոթքներ չբարձրացնենք Տիրոջը։ Ինչ է անիմաստ։ Աստված ջան մեր բանակը օրհնի, լավա՞, չէ՞։ Օրհնեց, հա՞։ Անիմաստ աղոթք։ Կոնկրետ ցավ դարձ չունի։ Նայ, հիշում եք այդ մարդը, որ կույր էր ճանապարհին գնում էր եւ իմացավ Հիսուսն է գնում, չէ՞։ Էսի գուրմա Հիսուս, Հիսուս օգնի, Մեսիա օգնի։ Հիսուսը կանչում ասում է, ի՞նչ ես ուզում, որ քեզ անեմ։ Հայ ժողովրդի բանակը օգնի, ի՞նչ բանակը օգնի մայրդ։ Ասում է քորեմ, ուզում եմ տենամ։ Կոնկրետ։ Մեր աղոթքները մեր հարազատների համար, մեր ազգականների համար։ Մենք այսօր սաղս մեր ընտանիքների մեջ բարդ, դժվար իրավիճակներ ունենք, որոնց լուծում չենք կարող տալ։ Եվ այս լուծումը Քրիստոսը կարա տա հստակեցված աղոթքներ։ Երկրորդ։ Շատ կարևոր է, որ մի քանի հոգիներ, նամանավանդ այստեղ հավաքվածների մեծ մասը, 99%-ը, մարդիկ էլ, ովքեր ինչ-որ բան եղբայրակցության համար անում են, ինչ-որ ծառայություն, մեծ փոքր, մեր համար էլ կապ չունի, ովքեր սրտացավ են, մենք ձեզ ասում ենք, 1-2 հոգի, 2-3 հոգի, 3-4 հոգով հավաքվեք, աղոթեք այս դարդի համար, այս ցավի համար, ճառեր մի ասեք, քարոզներ մի արեք, աղոթքի պահ ունեցեք եւ ձեր աղոթքը թող հստակ լինի ի՞նչ ես ուզում որ ես անեմ ասում է Հիսուսը չէ՞ որ Հիսուսը չի փոխվում ես շատ կուզեմ որ այս հարցը մեր համար հստակ լինի աստված ես ժողովրդի պատի փրկություն համի մենք որ չարտնանանք չփոխվենք չնորոգվենք չթարմանա աստված ուրիշների միջոցով պետք է անի ու դες պիտի պատժի շատ կարճ միջև 60 տիվը եւ ես մեր եղբայրակցության պատվությունը հրատարակենք որքան հնարավոր է արագ մենք կարծեմ թե 12-13 գլուխ արդեն գրել եմ եւ բավականին ծավալուն է նկարները շատ տպագրությունը շատ թանկարժեք բայց աստծո համար գիտեք փողը ինչ է որ փողը այլ է երկնքից է պետք է մեկը թափի ջեման ասում եմ լսել եք այդ ինքը քանի որ ստեղ է ես իր այդ մի հատ մեջ բերում ասում աստված որ իմանա մարդուն փողը պետ ծննդի ժամանակ մեշոկում ոսկիներ փողեր գտնել մի անգամից այդ երեխուն փող պետք չի
երեխուն սերապետ, գուրգուրանքապետ, այդ երեխուն ճիշտ ու հավասարը կշիր դաստիարակությունապետ, Տերը թող մեզ արժանացնի։ Եվ ես 132 ամյակը մի հատ հայտարարեցի Կուզեկիչ, մենք վաղը ժամը 3-ին Երևանում հանդիպելու ենք մեր Արարատյան թեմի առաջնորդական փոխանորդի հետ։ Ես կուզեի, որ ես կազմը լրիվ ընդեղ ունեինք, բայց նաև աղոթաժողովներին տարբեր տեղերից մարդկանց մենք բերեինք, որպեսի օշնորհեն, հա՞։ Պեսի շատ կազմակերպած տեղնի։ Ես բանը ձեզ որպես հայտարարություն։ Եվ ես շատ կուզեմ, որ մենք միշտ հիշենք Աստծո թագավորության հաստատման մասին։ Աստծո թագավորությունը դրսի եկած բաներով չի, որ հաստատվում է։ Աստծո թագավորությունը ձեր ներսը։ Ես ճեմամ, որ սենց շատ հոբիտա վարվում իմ հետ, ես սախիս մեջ ուրախանում, ասմին պարպես տերունում է, հելը հույս ունի, որ ես մի քիչ կլավանում։ Բայց մի հատ բան կա, որ ես որպես տանտղամարդ հայր չեմ կարողացել մեր տան մեջ Աստծո թագավորությունը հաստատել, ուրեմն երկրորդ Աստծո թագավորությունը մեր ընտանիքում պիտի հաստատվի, այնտեղ պիտի լինի կարգ վայրչություն, աստվածային օրենքների գերակայություն, Աստծո թագավորությունը իմ մեջ արտահայտվում է իմ դրական վարքով, Աստծո թագավորությունը մեր ընտանիքի մեջ արտահայտվում է մեր ընտանիքի անդամների դերական վարքով, Աստծո թագավորությունը եկեղեցու մեջ արտահայտվում է եկեղեցու հավատացյալների վարքով, որը կարա շատ ծայրահեղ լինի և վանող լինի։ Մի դեպք էլ պատմեմ ես արժումով ու ապարտեմ, ուրեմն ես խմբերը, որ եկել էին անգլիացիները, ջեմային ասեն ինչ կրնելի, անենց արեք, որ հաղորդություն ստանաք։ Գնացինք քահանային, ասենք իջևաններ, չէ՞, ասեցինք, ասես թողան դավանափոխն են, համարդ ասենք, սրանք անգլիկան եկեղեցին, մեր եկեղեցու ամենամոտ մարդն են, դելա թողան, բայց թող վերևը ծածկեն, տակը ծածկեն, գիտեք, չպլախ չմնեն, ամառվա կեսը։ Ուրեմն ես անգլացիներն էլ ախով երկյուղով գլուխներն են կապել, այստեղ սրտանի շորեր են հագել, գալիս են եկեղեցի, վայ Աստված ջան, այդ ի՞նչ դատա անելու Աստված մեր եկեղեցականներին ինձ էլ հետը, մեկ էլ մեր հայրը գալիս են չպլախ, ես հավատացնում եմ, ես երևի տես բան չեմ տեսել, լրի տկլոր, սկամուն ասրեց հաղորդությունը դու, սրանք սենց կանգնել էր, զարմացած դայվ էր, մենք ընենց բանանենք բաստում, ոնց ես կապելու զարմացնես այդ տական, այդ ճշմարտություն ես խոսում, ճշմարտությունը ծանոթներիս համար ուրիշը, անծանոթների համար ուրիշը, ես ինչ եք անում, ես Աստծուն ես ինչի տեղեք դրել, մեր Աստված ասում ես քորչեմ, ես ձեզ աչք եմ տվել, ես չեմ տեսնում, ես ականջ եմ տվել, չեմ լսում։ Հաջորդ բանը, որ եղբարակցությունը նահանջեց այլ, որ մենք չկարողացանք հավատալ, չկարողացանք վստահել, որ Աստված մեր ամեն բանը լսում է, ամեն բան դատաստանի բերի, պետի բերի, իշմեք ժողովողի վերջը չէ, բայց ասում եմ միշտ հիշեք, հիշելու բանը տալի մեզ, Աստված ամեն բան դատաստանի պետի բերի, ես հավատում եմ, որ մեծ արդնություն արդնել, և ես արդնությանը մենք պտի նպաստենք ես ձեմի հանցորգերը թվարկած աղոթալից կյանք ապրելով, Աստծուն փառաբանելով իրար հետ, մեր ընտանիքների մեջ և ընդհանրապես մեր գործներության, մեր կյանքի, մեր խոսվածքի, մեր վարքի մեջ, Տերը սաղ բոլորիս օրհնի, մեր ընտանիքները օրհնի,
Աստծո խաղաղությունը, ողորմությունը մեր բոլորի հետ լինի։ Հիմա մի երգ ենք երգելու, բայց նախքան երգելը կուզեի, որ իրոք այս երգը երգենք որպես աղոթք արթնացու ինձ Տեր։ Այսօրվա մեր կյանքի հոգսերը, այսօրվա տեսակ-տեսակ աշխարհային մտածումները մեզ տանում են թմիրների ու կարծես մենք թմրած ու քնած ենք։ Աղոթքով երգենք, թող Աստված մեր հոգու աչքերը բացի, մեր ականջները, մեր սրտերը իր առաջ բացի, մեզ իր առաջ խոնարհվելու սեր, համբերություն, խաղաղություն, որ Աստծո հոգու պտուղներն են մեր վրա իջեցնի, ամեն։ Պայրակցություն, ոգքս դրել եմ 1975 թվականից։ Շատ ուրախ եմ այս ընտանիքում գտնվելուս համար։ Եթե կամ մի անկեղծության, եթե կարողանայի կյանքիս անիվը հետ տալ, ուրիշ մի ձևով կապրեի քրիստոնեությունը։ Լրիվ մի ուրիշ ձևով։ Եվ այսօր ուզում եմ մի քիչ մենք սրբության կյանքին անդրադարձ անենք։ Ինչու՞։ Մենք մեր կորուստները կարողանում ենք հաշվել, երբ տարիները մեր վրայից անցնում են։ Բայց ոչ կարող ենք այդ տարիները հետ բերել, ոչ էլ մեր կորցրածը։ Լավագույն դեպքում մենք սրբության կյանքին ձգտելով, սրբության կյանքի ձգտումն է, որ
Աստծո եւ մարդու մեջտեղում եղող այդ մեղքի պատը վերացնում է։ Կարող ենք շատ աղոթքների ապավինելով թողնել մեր տիրոջ ողորմությանը։ Համլետը նշեց մեր եկեղեցասիրացի անցած ճանապարհը։ Այո, ավերումը ներսից շատ հեշտ է լինում։ Դրսից մարդիկ ինչ կան ուզենան ավերել, չեն հաջողացնի այն, ինչ որ կարող են մտնել ներս ու ավերել։ Նայում եմ նկարներին ու մտածում, մի օր էլ երկնքում պիտի նկարվենք, արդյոք քանիսս էնտեղ կլինենք։ Ինչու եմ այսպես ասում, Աստծո շնորը ավելի զորեղ չի, քան մեր ցանկացած մեղքը։ Ես չեմ դա ասողը, հավիտենական ճշմարի աստվածային խոսք եղող աստվածաշունչն է ասում, որքան շատ եղավ մեղքը, առավել եղավ շնորը։ Բայց հիշենք, շնորհատուն այդ օրը մեր դատավորը պիտի լինի, խիստ դատավորի թիկնոցով։ Սկսենք այստեղից, ինչ է վերջապես սրբության կյանքը։ Մենք ծննդոցից հախոսենք, ծննդոցը այն առեղծվածային գիրքն է, որը մեզ շատ քիչ տեղեկություններ է տալիս, շատ հակիրճ, որովհետև Աստված չի ուզում ինչ-որ մարդկային կերպարներով, պատկերներով, արարքներով զբաղվի, Աստված ուզում է մարդը մի բան տեսնի, իր վիճակը և Աստծո փառքը, ու ընտրի այն ճանապարհը, որ իրեն կտանի ու կհասցնի այդ փառքին։ Աթամի Եվայի առաջին ծնունդները գնացին ինչի՞, Աստուն ընծամածելու, ինչ լավ բան է։ Բայց մի քիչ հետո տեսնում ենք, ոչ թե ընծայի մատուցումով ավարտվեց այս դեպքը, հապա եղբայրասպանություն է հավաղճանը։ Եվ ամենահետաքրքիրը, բոլորիս թվում է, Աստված ավելի հետ խոսում է, մարդիկ էր ավելը ճիշտ արեց, Կայինի հետ հեռու էր, չխոսեց ավելը, Կայինը սխալ արեց, բայց մենք ծննդոց գրքում չենք հանդիպում զրույց Աբել և Աստված, հանդիպում ենք զրույց Կայեն և Աստված։ Աստծո սրտին ոչ հաճելի ընծամատուցողի հետ Աստված եկել է խոսելու։ Ասում է, Կայեն, որ լավը անես, միթե պիտի չընդունվի։ Հեչ մտածել եք, օրինակ Կայենը չգիտի լավն ու վատը որն է, ինչի չի հարցնում, Տեր Աստված, բա ո՞նց անեմ, ի՞նչ ա ուզածդ, անեմ լավ լինի։ Կայեն ասում ա զգուշ եղի, մեղքը դրան մոտ ա։ Էլի Կայենը չի հարցնում, մեղքը ինչ ա, իք ո՞նց ա եկի հասել դրանը։ Կայենը գնում ու Աբելի հետ դաշտում հարցերը լուծում է Աբելի սպանության։ Ահա որն է սրբության կյանքի գաղտնիքը, երբ Տերդ քո հետ խոսում է, ինչու դու տիրոջդ հետ չես խոսում։ Երբ Տերը քեզ մի բան է զգուշացնում, ինչու չես զգուշանում։ Եվ այդպես, եթե մենք Աստվածաշունչի էջերով ընկնենք ու գնանք, երևի մի քանի տարի էստեղ մնանք, մի քանի ժամից մենք պիտի բաժանվենք, բայց ուզում եմ մի ուրիշ օրինակ էլ բերեմ, Աբրահամը, ասորի
Մարտա։ Լավ է, դու մունի ոնց որ ասաց։ Անգամ Աստված աշունչը նշում է հոր մասին, եղբոր, եղբորդու։ Ու Աստված Աբրահամին ասում է դուրս արի։ Արի ուր որ ես եմ ուզում։ Իսկ Աբրահամը չի ասում, ինչի՞ դեր Աստված, սերստեղ է։ Էդ ոնց ես տեղ գտար, հիմա ես ուր ես կանչում։ Աբրահամի կյանքի մեզ թվում է մինչև Իսահակին սողանելը, որ իհարկե դա Աբրահամի Աստծո նվիրման գագաթնակետն է, բայց ինքը շատ գագաթներով հասավ է նրան։ Ամենաազդեցիկ գագաթներից մեկն էլ գիտեք որն է։ Աստված շատ է խոսում Աբրահամի հետ։ Եվ Աբրահամն էլ միշտ առիթ է ստեղծում, որ էլի Աստված խոսի իր հետ։ Ասում է Աբրահամ, դու պիտի սողանես ու դա պիտի լինի իմ ու քո մեջտեղ եղող զոհ, որ այս տարածությունը քեզ եմ տալու։ Պատվիրում է ինչ տեսականի, Աբրահամը առավոտ ծեքին վեր է կենում զոհերը պատրաստում, հիշում եք, այդ զոհերի դիակները երկուսի բաժանած դրել էր, բայց ինչն էր ամենահետաքրքիրը, ամբողջ օրը Աբրահամը պահակ նստեց այդ զոհին, արևը ծագեց, թռչունները սկսեցին սողածանալ, վրա տալեց զոհին, Աբրահամը քշում է, որ չհոշոտ են իր զոհին, այդ կենդանիներին, երբևէ համբերել ես, որ Աստված քո զոհն էլ ընդունի, մի ամբողջ օր վրա տանցնի, ու չես ասել, բա ո՞ւր ես, ո՞վ Աստված, ես եկել եմ, ես դու ո՞ւր ես։ Ես ձեր փոխարեն պիտի ասեմ, այո, մենք ոչինչ որ դանդաղում ենք, բայց Աստված որ իրավունքով է դանդաղում։ Չէ որ ես խոսել եմ, չէ որ դու ես ինձ ձերն ասել։ Սրբության կյանքը սա է, օրը կանցնի վրատ, քո տերը պատվիրել է, դու էդ տեղ պիտի լինես, մինչև զոհը ձեռքիցը կընդունի։ Քանի զոհեր ենք մենք կիսատողը։ Քանի անգամներ, երբ Աստծո հետ մտել ենք մի ճանապարհ, երկար ժամանակ անցել ու մեզ դուր չեն եկել այդ մեթոդները, թողել ու մեր մեթոդներին ենք անցել։ Առանց սրա սրբության կյանք չկա։ Չկա։ Երբեմն հավատացյալներից լսել եմ, որ սառային խիստ քննադատաբար են մոտեցել հողի մի կնոջ հալածումը։ Ասենց էլ անկիրտ անքաղաքավարի անց կլինի։ Ոնց չի հարգում։ Չէ որ ինքն էր նախաձեռնողը։ Սառան Հագարի անձը չէր հալածում, առարկն էր հալածում։ Ընդամենը ինքը տրված էր այդ կնոջը աղախին լինելու։ Այդ կինը սրան բարձրացնում, հավասարեցնում է իր ամուսնուն, որին ինքը տեր է կոչում։ Պատկերացնում եք ու հանկարծ այս աղախինը մոռանում է ինքը ով էր, Սառան ով էր, այս Աբրահամը որտեղից հայտնվեց իր կողքին։ Այստեղ է սրբության կյանքի գաղտնիքը։ Երբեմն հավատի կյանքում մեզ ուզում են թեթև առաջ տանել։ Մոռանում ենք վեր, վար, տեր, տիկին։ Սրբության կյանքի մեջ սրանք հարգվող բաներ են։ Առաջ գնանք։
Հակոբ նահապետին Հովսեփը տանում է Եգիպտոս ամբողջ ընտանիքով։ Եվ քանի որ ինքը Փարավոնի երկրորդ մարդն էր, Հավուր պատշաճի հայրը մի հատ պիտի հանդիպում ունենար Փարավոնի հետ։ Գնում է Հակոբ հետ հանդիպմանը։ Հեչ կարդացել եք ինչեր է ասում։ Քո ծառան ասում է, կյանքում շատ դժվարություններ է տեսել։ Շատ փորձություններ են գլխիցս անցել։ Ճիշտ էլ ասում։ Ախար դու հերոս մարդ ես, Հակոբ ջան, էսեք էլ ես ես Փարավոնի հետ ինչերից ես խոսում։ Նա խոսում էր այն, ինչ որ կյանքի իրականությունն է, որովհետև ինքը չէր մտածում Աստծո հետ իր ճանապարհը այս երկիր կոչվող մոլորակի վրա, որի իշխանը Սատանան է, ինքը առանց դժվարությունների, առանց նեղությունների, առանց խիստ վիճակներով անցնելու պիտի հասնի սրան։ Սա է սրբության կյանքը։ Բայց տեսնում ենք, այս Հակոբը միշտ գրվում է այն երեք հայրերի կողքին՝ Աբրահամի, Իսահակի և Հակոբի աստվածը, չէ՞։ Եվ այս Հակոբը իր սրբության կյանքը նկատում է, որ այդ բոլոր դժվարություններով անցած ժամանակ Տերը իր կողքին էր։ Բոլոր դժվարությունների մեջ Հակոբն ուզում էր գտնել, ինչու էս բանը իրեն պատահեց։ Ինքը եղբոր հետ խնդիր ունեցավ։ Եվ եթե նկատեք, պիտի ասենք, այս Հակոբը մի քիչ էլ ոնց որ կեղծավորություն ա, եղբոր ձեռից անդրանիկություն առավ, հոր օրհնությունը խլեց, հիմա եկել մինչև այն եղբոր դեմ խոնարհվում ա։ Ինքը ճիշտ ճամփով էր գնում։ Ինքը ուզեց անդրանիկությունը, բա Եսավը ինչի ծախեց։ Մայրը համոզեց, որ գնա ընդունի հորոշնությունը, բա հայրը ինչի երկյուղով պատվեց, որ իմացավ արդեն այդ օրհնությունը, ումը որ պետք էր Աստված նրան է տվել։ Հիշում եք Իսահակի երկյուղը։ Այս բառը հատուկ շեշտված է Սուրբ գրքում։ Իսահակը սարսափեց, որովհետև Իսահակը, նորից կրկնեմ, Աբրահամի, Իսահակի ու Հակոբի աստվածը, այդ նույն Աստծոն հպատակն էր։ Եվ իմացավ, ինքը կնոջից գիտեր, որ կինը, հիշում եք բողոքի գնաց Աստծո մոտ, որ իսկ ամենի խաչին ունենում չէ, ես իշ պատերազմ այլ մարդ, որով այն իս միջից սկսած, ասում է երկու ազգ են մեծանում քո որովայնում, և պիտի մեծը ծառայի փոքրին։ Իսահակը տեղյակ չէր, տեղյակ։ Ինքը ուզեց որպես հայր, քանի որ Հակոբն էր մեծը, Եսավն էր մեծը, օրհներ, հայրական օրհնությունը տար Եսավին, բայց իր տեղեկացավ իր օրհնությանը, ինքը իմացավ, Աստծո հրամանի դեմ ոչ մի մարդկային միտք չի կարող կանգնել ու կասեցնել Աստծո ուզածը։ Սա է սրբության կյանքը։ Մենք հավատի հերոսների մեջ կարդում ենք դատավորների անուններ։ Այս դատավորների կյանքը մանրամասը, որ նայում ենք, շատ սովորական, մեր նման մարդիկ են եղել, բայց ո՞նց եղավ հավատի հերոս դարձան։ Դու երբեք քո սրբության կյանքը չես կարող ապրել, երբ դու ես ուզում քո կամքով ղեկավարել քո կյանքը։ Դու կլինես պարտ հասարակ մարդ ու կդառնաս սուրբ,
եթե թույլ տաս Աստծո կամքը կատարվի, ու Աստված իր ուզածը քո վրա ունի։ Թագավորած գրքերն են, որ կարդանք նույնն է։ Եվ եթե ինքան էլ սրբանաս, որ Եզեկիա թագավորի նման քո նախորդների համեմատ անզուգական դառնաս, զգուշ եղի, հպարտությունը կհասնի հետևիցդ, ու ինչպես Եզեկիային տապալեց, քեզ էլ տապալել կտա, Իսրայելի փառքը վրայից կդնա։ Մենք հիշենք, ես պատահական մարդ չեմ, ես երբեք գոյություն չէի ունենա, հազար անգամ էլ եթե ծնողներս ուզենայի երեխա ունենայի, եթե Աստված իմ ձևավորման հրամանը չտար, այդպես էլ քոնը։ Աստված ոչ մեկիս համար պատահական մեկը չէ, Աստված բոլորիս ծնողն է, ինքը հրամաններով մեր կերտվածքն է ձևավորում, և ուզում է, որ իր կամքի համաձայն իր փառքին ծառայեցնեն։ Եվ նոր ուխտից վերջին մի օրինակով փակեմ, ես ենքան կուզենամ բոլոր էստեղ նստողները նամակ գրեք ինձ։ Գրեք, տեսնեմ սրբության կյանքում ուր եք ասել, կամ որ իսպար չեք մտածել դրա մասին, ինչու չեք մտածել, կամ որ չեք կարողանում հասնել, ինչու՞ն է ձեր դժվարությունը, որ Համլետի ասածին մենք վերացական աղոթքներ չանենք, մեկս մյուսի համար կոնկրետ իմանանք ինչ հարցով և ինչու աղոթենք, որովհետև վերացական աղոթքները մեզ բերում են վերացական կյանքերի, որի համար շատ թանկ կներեք վճարում։ Տեսեք Պողոս Առաքյալը, Դամասկոսի ճանապարհին հանդիպում է Քրիստոսին։ Ա՛ր Պողոս ջան, կամ ի՞նչ է բոլոր եկեղեցու անդամներին բանտ էիր տանում, Ստեփանոս նախավկայի սպանության ժամանակ խորհրդակից էիր սպանողներին, շորերին պահակ էիր, ես ո՞նց եղավ մեկից Քրիստոսին հանդիպելուց հայտարարում ես, ի՞նչ ես ուզում, որ անեմ, Տեր։ Եթե քո Տերն է, հապա տիրոջը տնտեսությամբ հետ ո՞նց է իր վարվում, Սա շատ կարևոր բան է, ես ուզում եմ բոլորդ գնաք ու մտածեք, եթե Քրիստոսը Տեր է, դուք Քրիստոսի եկեղեցու հետ ինչպես եք վարվել, և ո՞վ է Քրիստոսի եկեղեցին։ Մի քանի օր առաջ մեկի հետ խոսում եմ, մի անուն տվեց, ասեց, ոնց որ եղբայրակցությունում չի երևում, ասի այո, մենք արգելել ենք եղբայրակցություն գալը, ասեց ինչի գողությունը արել, ասի չէ, բա ինչ արել, ասեց, մտածեց, եկավ, ասեց, ինչ արել, մի մեղք էլ տվեց, մոռացել եմ, ասի չի, ասեց, բայ մարդում ինչի եմ եղբայրակցությունից դուրս անել, լավ, ասի, այդ երկուսից բացի էլ մեղք չկա, ես ձեզ մի մեղք ասեմ, որ բոլորի շատ հոգեհարազատա ու լավ սնդուկներում պահում ենք համպարտ չկորցնենք, գիտեք որն է, հպարտություն, բան պասանք, հովիկի սնդուկում է, էլ ինչ, որն ասենք, որը խոստովանենք, եսը, բոլորս մեր լեզվին զգուշություն չենք անում, մենք գիտենք ինչ խոսենք, ինչ ասենք, պատասխան չենք տալու,
Սուրբ Գիրքը մեզ հակառակն է ասում. Ամեն դատարկ խոսքիդ համարել ես պատասխան տալու. Եվ մի բան եմ խնդրում սրբության կյանքի կարևորագույն փաստերից մեկը. Մարդ ասում է, դե ինչ անեմ, իք անկողքս խոսեցի. Իդ ո՞նց եղավ հենց քո կողքն եմ խոսում. Իդ կողքը դե չի Աստծո պատվիրանի տակը չի. Կողքը դե ինչ ուզենա կխոսեր, հա? Հա? Հիսուսի կողքը գալիս ինչ ուզում խոսում է, կարող աշատ բաներում չեին համաձայնվում, ինչ կան բազմություններ Հիսուսին թողեցին ու հեռացան, հա? Բայց մի կարևոր բան, ոչ մեկը չեր համարձակվում Հիսուսի կողքը գնար ու ինչ ուզենար, էդ խոսեր, էդ աներ. Ուրեմն, Օղոսի նման մենք գիտենք, որ Հիսուսը Տեր է. Նաև երևի շատ անգամ ենք հարցրել, ինչ ես ուզում, որ անեմ. Բայց արդյոք Օղոսի նման լսում ու անում ենք էլ ինչ, որ Հիսուսն է ասում. Տեսեք Օղոսի ասածը. Ասում է հոժարության դժող կգնայ, եթե իմանային դժող գնալով Իսրայելը կփրկվեր։ Բայց Աստված ասում է, դու պիտի գնաս հեթանոսներին, ավետարան միջ դառնաս։ Գնում է։ Հրեաները դուրս են գալիս, որ գլուխը վրից պոկեն։ Հեչ գործարակելոցում ուշադրություն դարձրել եք, որ Պողոս առաքյալի հիմնական թշնամիները հրեաներն էին։ Բազմությանը գրգռում են, գնացեք բանտը դրեք, գնացեք ծեծեք, գնացեք իշխանություններին մատնեք, սրանան պայման տարեք մինչև Կայսրի մոտ Դատաստանի, հա՞, տեղ-տեղ էլ հեթանոսները պաշտպանում էին անգամ, այն մարդ ասում էին, ախար ես խիղճ մարդ ինչ արե, մի ավել պակաս բան չի խոսե, մի սխալ, պետական հանցանք չի գործե։ Սրբության կյանքը ապրենք Պողոսի նման։ Ինչ էր անում Պողոսը։ Ամեն բանից առաջ, ամեն բանի համար հաղորդ էր անում։ Եվ որտեղ Տերը իրենից առաջ հրաման էր տալիս, ճիշտ դա էր կատարում։ Համաձայն էր։ Անգամ այնքան լավ ապրեց, համուշումիտ նա գնա Հիսուսին շուտ հասնի, համ էլ որ նայում է Հիսուսի եկեղեցուն, հեչ ոտը չի բռնում, որ գնա, ձեզ ասում է թող եմ ուր գնա, այս ասերպության կյանքը, որ նայում է ես մեր եկեղեցասիրացի առաջնորդներին, գնանք, սկսենք մեր ոսկերչյան վարդապետից, Վարդապետ ճան ասենք, բա գիտես, դու մեր ղեկավարն էիր, մեկ էլ եկանք եղբայրակցություն, դու ինչ արեցիր, մենք ինչ արեցինք։ Եղբայրակցությունը երբեք մեր կլուբը չպիտի լինի։ Եղբայրակցությունը պիտի լինի այն օրանը, հոգևոր այն մթնոլորտը ստեղծին, որտեղ դուք ես որպես քրիստոնյա դրսևորես։ Եվ միշտ նային կողքիններդ հոգևորապես աճել են, եթե չեն աճել մեղավորը դու ես։ Կողքիններդ Աստծո պատվիրանի համաձայն փոխվում են, եթե չեն փոխվում մեղավորը դու ես։ Որովհետև սա մեր ընտանիքն է։ Գանք մեր քահանային, ես մի կարճ բան լսեցի, հիացա, Սուրթանը գալիս ծպտված լսում է մեր անունն էլ մոռացա, Խևոն Ջենանյանի քարոզը, Սուրթանը շատ մտահոգվում է, այս մարդը էնպես է ապրում և էնպես է խոսում, սրան երկար թողեն ապրեն, Թուրքիան էլ կարող է դարձի գա, ուրեմն ինչ պիտի անեմ,
պիտի սպանեն։ Բայց իրենց արյունը, սուրբերի արյունը մի հետաքրքիր հատկություն ունի։ Որ հողի վրա թափվում այդ հողը ծաղկումը, այդ բնակչությունը անկեղծ քրիստոնեություն է ապրում։ Բա գիտեք ինչու՞ նա մեր այս չորուցամարությունը, մեկս արժան չենք նահատակության։ Մեկիս արյունը չի ընգնում այս հողին, որ սրբվի ու մաքրվի, որովհետև դեռ ինքները սուրբում են փչեն։ Կամ պատկերացնում եք Հաջի Եղեսաբեթին, թուրքական բանդ, թուրք ասկյար բերանով ենք ասում, ու այս խեղճ ու կրակ կինը, աստծո կրակով լիքը կինը, գնում գիշերվա իրապաշտամունքի մեջ բանտապետին ա քնիցանում, գալիս ասում ա լսի, դու ով ես, դու որ թագավորի զավակն ես, չնի՞ եք ուզ գան ինձի պատասխանատվության կանչել։ Բանտում էր երկու, Պողոսի նման ինքը կապված էր, բայց իր հոգին ազատ սավառնում էր երկինք, ու բանտապետ քնիցանեց. Այսօր աղաչում եմ ձեզ. Եթե ուզում եք ես իմ սպիտակ մազերը տրտմության գերեզման չգնան, սրբության կյանքը ապրեմ։ Ու մի բան առիթից օգտվելով ուզում եմ սրբության կյանքի մի քանի բաղադրիչներ ասել։ Մեր բոլոր տղամարդիկ ամուսնացել են, որովհետև թե պետք է ամուսնանային։ Բայց որ Աստված հրամայել է ընտանիք կազմի, դու ընտանիքի գլուխն ես։ Ընտանիքի գլուխներն այսօր ուզում են ընտանիքի ստորադաս անդամները իրենց յոլա տանեն։ Հազար անգամ ինձ մերեք, ես չեմ ամաչում ես խոսքերը ասելու, որովհետև մի օր մեկը ձեզ գոնե պիտի ասի։ Աստված ձեզ դրել է գլուխ, կանգնեք ղեկավարի նման, կնոջդ ամեն արարքը քրնի, ու տես կինդ որտեղ Աստծո պատվիրանից շեղվե, ուղղությամբ բեր, որ ընտանիքդ ուղիղ մնա ու չավերվի։ Ինչու Սուրբ գրքում գրված է, այրեր դառը մի եղեք ձեր կանանց։ Մեր տղամարդիկ մտածում են դառնությունը թափելով ընտանիքը կպահեն։ Ոչ մի դառնություն ընտանիք չի պահի, Աստծո պատվիրանը, կարգը, կանոնը ընտանիքը կպահի։ Կամ սիրելի կանայք, Աստված մեզ դրել է օգնական։ Մի բան կարդացի շատ ամաչեցի, ասում է, նույն օգնական բանը Սուրբ Հոգու մասին է գրված Սուրբ գրքում, որ Սուրբ Հոգին գալիս է մեզ օգնական։ Այսօր ինչ է անում Սուրբ Հոգին։ Անում է այն, որ Հիսուսը զգուշացրեց, Աստծո որդու դեմ գործած մեղքը կներվի, Սուրբ Հոգու դեմ գործածը չի ներվի։ Այսինքն Սուրբ Հոգին նենց մի պաշտոն է հանձնարել, գիտեք ինչ պաշտոն, իմ ու ձեր նման կեղտոտների մեջ ապրելու ու մեզ փոխելու պաշտոնը։ Ով է ստեղ կեղտոտ չի թող ոտքի կանգնի։ Կեղտոտ ենք այնքան, որ դեռ չենք հասկանում, թե ինչ կան կեղտոտ ենք։ Որովհետև ցեխի մեջ թավալելուց ոչ մեկը չգիտի մաքուր բեհեզի արշեքը ինչ է։ Մի այն ցեխից դուրս գալուց, լավ լողանալուց հետո կարող ես տեսնել, թե այդ ցեխերի մեջ ինչ մրեր կային։ Մի ամաչեք, որ ձեզ հարցնեն, Հիսուսը ձեզ որտեղից է կանչել, ասեք աշխարհի աղբանոցից։ Որովհետև այս աշխարհի իշխանը Սատանան եկել մի աղբանոցային վարք ու բարքա դրել ես աշխարհի վրա, և ցավալին են է, որ այս դարից շատ քրիստոնյաներ
մեզ քրիստոնյա ենք կոչում, բայց ապրում ենք սատանայի դրաստարկու կանոնով, սատանայի առաջնորդած պատվիրանով ու խրատով։ Այլապես, ուր են մեր զավակները։ Ճիշտ ասած, որ այսպես եկեղեցասիրացի պատմությունը աչքիս դեմով գնում էր, մի բան ասեցի մտքիս. Ասի Երանի Գրիգոր Լուսավորչի ժամանակներում լինենք. Ով էր Արիստակեսը, որ գնաց Նիկիոր ժողովում? Ով էր իր ծորը, որ գնաց Աղվանից կաթողիկոս և հատուկ ուղարկում էր այդ տեղը, գիտեր, որ նահատակության ուղարկում։ Այսօր մեր զավակները չեն ուզում Աստծո պարզ հասարակ պատվիրանին հնազանդվել։ Ինչու? Որովհետև Աստծուց վախենալով է, որ պիտի դաստիարակվեն ու չեն կարել։ Մեր զավակները չեն վախենում Աստծուց։ Ինչու? Որովհետև մենք չենք վախենում, ուր մնաց թե նրանց խրատենք, թե վախեցեն։ Իսկ ո՞ւ պիտի գնանի վերջո։ Տեսեք, եկել են, քեֆ ենք անում Երանի, մենք մեր տներով ու մեր ծավակներով արշանանանք երկնային քեֆին։ Այսօր նկարներ եմ տեսնում, որ այո, շատ շատերի համար վստահ պիտի ասեմ, այլևս հետադարձի ճանապարհը չկա։ Ինչ գիտեմ։ Հիշում եք, որ մտա հատկապես քույրերին ասացին։ Երկրորդ օրինաց առաջի գրքում մի բան է գրվում. Աստված Իսրայելին Եգիպտոսի գերությունից հանեց, բերեց, կարծ ճանապարհով տարավ ավետյաց երկիրը։ Ասում եմ, մտեք, կոտորեք, գրավեք ու դուք բանացրեք։ Չէ, ասում են, մենք չենք անի։ Սրբության կյանքը այստեղ է, որ իմ տերն ասի, ես անեմ։ Չենք անի, ասում եմ, ես ինչ ես բերես հսկաների դեմը կայնացրել ու մեզ էլ ասում ես գնացեք, կոտորեք։ Իբր թե իրենք ինքան հսկա էին, Փարավոնը, այդ Եգիպտոսի հսկա պետությունը, թագավորությունը, վախից իրանց ճանապարհեց, ասեց, աման, գնացեք, գիտեք ես ձեզնից ոնց են վախենում, ստրուկներ ջան, ոդե իրանք հաղթեցին, դուս եկան, հետո եկան կարմիր ծովի, դեմը կայնի, ես չուրը, որ չտեսավ ես ստրուկներն է, վախեց փախավ, իրանք տվեցին էլ ցամաքով անցան, բաց, ծիծաղներս էլ ա գալիս, ու ճիշտ նույնը մենք ենք, ու ես ստրուկ ազգը տեսնելով թե այդ Աստված իրեն ինչպես է հանում ու տանում, եկել կանգնել աստեղ, Աստված ասում է, գնացեք, ես ձեզ հետ եմ, մենք չենք գնա, մի գնացեք, 40 տարի անապատում թափարենք, 40 տարի, երբեմն մենք մեզ հարց չենք տալիս կամ մտածում ենք, յարա, Աստված, ես 40 տարին սրանցն չի իր դրի անապատում պտտում, որովհետև մենք չգիտենք Սուրբ Գրքի շատ նուրբ մասնիկներ, այլապես ոչ մեկը չենք հարցնի, թե 40 տարի ինչի իր պտտում, 11 օրվա ճանապարհով պիտի մտցներ ավետյաց երկիր, այսօր մենք էլ 11 օրվա ճամփեն, 40 ամյա անապատային ճամփի ենք վերածել, այս մեծ տարելիցի առիթով ես ձեզ պաղատում եմ, եկեք ապրենք սրբության կյանքը, ինչի, այն Աստվածն ա մեր դեմը կանգնած, ասում ա դարձեք ինձ, ու ես պիտի դառնամ ձեզ, գնացեք տունը լավ մտածեք, ես ջեման ես ինչեր էր որ ինում, ուղար մենք բոլորս դարձած ենք, ջեման եկել ա ձեզ կողքից նայելով ասումա, Երեմյան գնաց Իսրայելին ասեց դարի քո Աստծուն, բոլորը վեր կացան ասի միա, մենք դարած ենք, ես ինչ ա խոսում ես Երեմյան, ես տգետը, ինչ անենք, որ Աստված Երեմյային մոր որովայնից ավերցրե, առանցնացրե իրա համար, մեր համար տգետա, ասումա Երեմյա գնա ասա,
Թողարև, լուսին, աստղեր, կեթանիներ չպաշտեն, ինձ պաշտեն, ես եմ իրենց աստվածը։ Գնում Երեմիան ասում է բոլորն ասում են իրա, մեկարև, լուսին, աստղեր, տեսակ-տեսակ բաներ չեն պաշտում, աստում խնենք պաշտում։ Ասում է Երեմիա, գնա ասա, իրանց տերը պահեն իրենց, քեզ կարան խաբեն, բա ինձ, աստված ասում է։ Այսօր այդ նույն աստվածը, եթե մեզ հետ խոսի, այս բոլոր բաներն է ասում։ Մեր ասատուր եղբայրը Օղորմիլ են, որ մեռավ, հանել են, դիակը տանում են, հարևաններից մեկը սենց փեշերը թափտալով մեծահասակ մի կին, հայ գիդի ասեց, մեր թաղի սուրբը գնաց։ Ճիշտ ասած ասի յարա, մենք էլ որ մեռն ենք, մեր թաղերի ծրտեր, կպակասեն։ Թե հակառակը մարդիկ կասեն, այ մարդի շլավա, սրանից էլ պրծանք, ապրենք ենք նանք, աստված մեզ կյանք ա տվել, իր ուզածը անենք, աստված մեզ կյանք ա տվել, մեր հավատի առաջնորդ Հիսուս Քրիստոսի խոսքը կրկնենք, Հիսուսին որտեղ, ինչ վիճակի, ինչ դեպքի վրա որ խոսեցրին, նույն բաներ ասում, ես ինձանից ոչինչ չեմ խոսում, ես իմ ուզածը չեմ անում, ինձ ուղարկողի կամքն եմ կատարում։ Հասնենք նրան, որ մենք էլ կարողանանք համարձակ ասել, ինձանից, իմ ուզելով, ոչինչ չեմ անում ու խոսում, հապա ինչ եմ անում, ինձ ուղարկողի կամքն եմ կատարում։ Նայում էի մեր քույրերին, նայում էի մեզ, այսօր մենք ունենք շքեղ սենյակ, որ իրենք չեն ունեցել, ավելի փառահեղ ենք հագնված, քան իրենք, բայց ունենք մի լուրջ պակաս, ավելի անսուրբ ենք, քան իրենք։ Ձգտենք ու հասնենք Աստծո շտեմարաններից, Աստծո զորությունը անպակասան, որս ինչ կան ուզենք կտակ, փոխվենք, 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 մինչև Քրիստոսի հասակի կատարյալ չափը ունենանք, ամենասուրբ երրորդության պարգի համար, ամեն։ Հաջորդ երգը, որ միասին պիտի երգենք, Մուրադ եղբայրը կերգի, այս պատգամի խոսքերի տակ նաև այս բառերն էի, երգի բառերն էի կարդում, ասում են չունեմ աշխարհի հետ կապող մտքի ոչ մի թև, հիմա կերգենք սա որպես երազանք, բայց դա Աստված մի օր երգենք որպես իրականություն, իրոք այսօր մեզ ոչ թե թելեր են կապում այս աշխարհին, այլ պարաններ են շղթայում, Աստված թող քանդի ամեն տեսակ կապերը, կապանքները, որոնք մեզ աշխարհին, մեղքին ու սատանային կապում են, և թող իրոք մենք կարողանանք Քրիստոսի հետ կապվել, հավիտյանս հավիտենից, ամեն։
մարում քորքար է Չեմ ուզում երկրան գուցիցա Անդորույս համարում խորքար է Ինչին դույս օրքի կոնարից Ուղանչի անում դիմ այնպես Ովտեր չեմ թերան կորուս է Ու մետեր ասնեն կոնարի Ովտեր չեմ Ես մի անգամ իրենց ամուսնության 31-ին ես խոստովանություն արել եմ, հիմա բոլորի տարած եմ ասում։ Այն ինչ որ իրենք քարոզել են բեմերից, իրենք ապրել են կյանքում։ Ու որ ես այսօր էստեղ եմ, այդ իմ տեսած կյանքի շնորհիվ է։ Քարոզներ ու խոսքեր, որոնք ապրվել են մեր ընտանիքի մեր 4 պատից ներս։ Թող Տերը ձեզ առատորեն օրհնի, երկրում ու երկնքում, առատորեն։ Ես ուզում եմ Աստծուն շնորհակալություն հայտնել անկեղծ սրտով, որ ձեր նման առաջնորդներ են ես տվել։ Երևի այս դահլիճում չկա որևէ մեկը, որ ձեր խորհուրդներից կամ ձեր սովորական ձեզ թվացող, ձեր սովորական խոսքից չի օգտվել։ Վերջերս իմ հետ շատ օրինակներ է եղել։ Վերջերս անցած ամիս ուզում էինք մանկական ճամբար անենք, ասի Համլետ եղբայր, ուզում ենք ճամբար անենք, բայց կամ ու կացի մեջ էի, ինձ ասի չգիտեմ կարանք թե չէ, ասեց ինչն է քեզ խանգարում, Աստիկ, մի այդ բառը, ուրիշ ոչ մի բառ չասեց, ես նույն րոպեին արդեն իմ մեջը ստացա պատասխան, ասի պետք է անենք։ Այնպես որ Համլետ եղբայր, ջերմաքույր, միշտ մեզ համար օգտակար է եղել ձեր խոսքը, միշտ մեզ համար ճանապարհ ուղորդել ձեր խոսքը, թող ձեզ Աստված շատ-շատ օրհնի։ Այս պատգամից հետո ինձ թվում է շատ կարևոր մի անելիք ունենք։ Այս աղոթքի հետ, ովքեր սրտանց համաձայնության կգան այս աղոթքի խոսքերի հետ, ուզեմ շատ սրտանց ամեն ասենք։ Ես աղոթքը բարձրանային կկարդամ, ու եթե ձեր սրտին կտեսնեք, որ հարազատ խոսքեր են, ամեն ասեք։ Տեր, այս դժվարին ու բարդ ժամանակներում պարզ ու հստակ ցույց տուր մեզ մեր անելիքները։ Այս արժեքները կորցրած հասարակության մեջ, սուրբ գրային արժեքներիցդ առավել քան երբևէ, ամուր կարչելու մեր շնորհարա։ Այս արտաքին ու ներքին չարիքի պայմաններում քո քաղցրությունն ու բարությունը տուր մեզ։ Այս աշխարհի հանդեպ սերը հանիր մեր միջից, և քո սուրբ հոգու սերը դիր դրա փոխարեն։ Դու ասացիր, սիրեք միմյանց, որ մարդիկ տեսնելով ձեր սերը, փառավորեն հորը, որ երկնքում է։ Արի սուրբ հոգի, և քո իրական սերը հեղիր
քո զավակների վրա։ Ամեն։ Ներիր հայր, որ շատ անգամ սխալվել ու սայթակել ենք, մեղանչել ու ընկել ենք, ներիր ու նորոգիր այս սրահում հավաքված քո բոլոր զավակները։ Ամեն։ Ներիր ու թող քո օրհնությունը գա մեր ու մեր սերնդի վրա։ Ամեն։ Մեր զավակների, մեր համայնքների, մեր աղոթատեղերի վրա։ Ամեն ու ամեն։ Ամեն։ Հիմա երգ, ապարանի մեր քույրերը երգ ունեն, միասին երգենք մեր թերթիկների վրա այդ երգը կա։ Yeah, me.
մի տանիս մեզ իպործություն, այն կրկերաս մեզ իշչալը։ Ձիքոյ արքայություն և զորություն և պարկ հավիտյանս, ամեն։ Պարկ ու պատիվ քեզ, մեր Տեր ու մեր Աստված, ամեն շնորհի, ամեն պարգևի, ամեն քո բարիքի համար շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք մեր այս մեծ ընտանիքի համար, քո եկեղեցու համար, որ յուրաքանչյուրից գնեցիր և քո մեծ ընտանիքի մասը դարձեցիր։ Պարգ ես Տեր Աստված այն բոլոր գործերի համար, որ մինչև այսօր չատարել ես, որ մեզ մինչև այսօր առաջնորդել ես և այստեղ ես բերել։ Դու գիտես Տեր Աստված ամեն մեկիս վիճակը, մենք քո առաջ բաց ու հայտնի ենք, մենք չենք կարող թաքցնել մեր իրական վիճակը, բայց դու Տեր Աստված սքանչելի և լավագույն հույսեր ունես ամեն մեկիս նկատմամբ, ուզում ես, որ մենք այդ Սուրբ կոչմանը հավատարիմ լինենք, որ մեզ սքանչել ես քո անունն ես տվել քրիստոնյա, ուզում ես, որ մենք այդ անունը չարատավորենք, ուզում ես, որ մենք նախատինք չլինենք այդ անվանը, այլ ուզում ես, որ մեր մեջ փայլես Տեր Հիսուս, արի Տեր Հիսուս մեր սրտի գահին բազմիր, քո թագավորությունը թող մեր մեջ տարածվի, հաստատվի, թող քո թագավորությունը մեր ընտանիքներում տարածվի, թող քո թագավորությունը մեր ազգի մեջ տարածվի, դու ուզում ես, որ մենք Տեր Աստված սուրբ լինենք, մենք էլ պիտին չենք, խոստովանում ենք, մեր այն և աղաչում ենք, որ քո սրբարար զորության մաքրես մեզ, որ մեզ դարձնես այնպիսին, ինչպիսին դու ես ուզում, Հիսուս ջան, փառք ես, դու նորոքող Աստված ես, փլածները նորոքող, դու այն կավը դարձնում ես, ինչպես դու ես ուզում քո ձեռքերի մեջ, ամեն մեկիս քո ձեռքերի մեջ հնազանդ լինելու շնորհքդ։ Ամեն։ Այս սուրբերին դրեցիր մեր առջև Աբրահամին, Իսահակին, Հակոբին, Պողոս առաքյալին, և դու Տեր Հիսուս այդ բոլոր սուրբերի առաջնորդն էիր և կատարողն էիր այդ սրբության կյանքը, մեր մեջ կատարիր, ով Սուրբ Հոգի Աստված, այն գործը, որ սկսել ես, փառք ես, շնորհների, պարգևների համար, շնորհակալ ենք, օգնիր մեզ, որ ամեն մեկս էլ կոնկրետ լինենք մեր պարտականությունների մեջ, մեղարք ես, որ շատ անգամ թերացել ենք, օգնիր, որ Սուրբ Հոգիից զորության կրակով կարողանանք մեր պաշտոնները կատարել, և քեզ փառավորել մեր մեջ, օրհնյալ ես, որ եկել ես Տիրոջ անունով, փառք ես Տեր Աստված, օգնիր, որ ամենքս էլ կարողանանք նորոքված մեր ուղտերով այստեղից գնալ, նորոքիր մեզ Տեր Աստված, փառք ես, օրհնյալ ես, ամեն։ Sur
Amen.